Օրը մեկ զոհ, ոչ թե պատերազմում կամ արտակարգ իրավիճակում, այլ առօրյա երթևեկության մեջ։ Վթարների մասին ամեն օր լսում ենք, հաճախ նաև տեսնում ենք, կարծես վարժվել ենք, համակերպվում ենք մինչև այն պահը, երբ վիճակագրությունը դառնում է անձնական, թվերը դառնում են մեզ ծանոթ անուններ։ Ուրիշ ոչնչից այդպես չեմ հոգնել, զզվել, կատաղել, նյարդայնացել, որքան ճանապարհային կարգավորումներից։ Ունենում ենք եւ արագություն, եւ ոչ թափ վիճակ, եւ հեռախոսով զբաղվել ղեկին։ Մարդկա ասում է, վայ, դանդաղ քշեն, փորձանք չի լինի, իջեք ոտով գնացեք, ժողովուրդ ջան։ Չենք սիրում ուղիղ երթևեկել, մենք պետք է միշտ օծածև։ Նոյեմբերի 16-ին ժամը 15:30-ին Երևան-Մեղրի M2 ավտոճանապարհի Այնթափ գյուղի վարչական տարածքում տեղի է ունեցել վթար։ 5 հոգի մարմնական վնասվածքներ են ստացել, նրանց տեղափոխել են հիվանդանոց։ Վթարների մասին ամեն օր լսում կամ կարդում ենք։ Դժվար է ասել, թե Հայաստանում օրը քանի վթար է լինում։ Երբ միայն մեքենաներն են վնասվում, դեպքը կարող է չարձանագրվել։ Երբ մարդիկ են վիրավորվում կամ զոհվում, դեպքը գրանցվում է։ 2025 թվականի առաջին 11 ամիսներին ավելի քան 4000 պատահար է գրանցվել, որոնց ընթացքում մարդիկ վիրավորվել կամ մահացել են։ Դրանցից 11-ը Երևան-Մեղրի Մայրուղու այս հատվածում, Այնթափ գյուղի մոտ։ 2 մարդ է զոհվել, 17-ը վիրավորվել են։ Վթարներից հետո էլ Մայրուղու այս հատվածում գրեթե ոչինչ չի փոխվել։ 2025 թվականին Երևանի քաղաքապետարանը հայտնեց, որ խաչմերուկում էստակադա են նախագծել։ Կառուցումը չեն սկսել։ Ֆինանսավորում են փնտրում։ Ներքին գործերի նախարարությունը փաստաթղթերում արձանագրել է, որ այստեղ վթարներ շատ են լինում, կամ իրենց տերմինաբանությամբ սա սև կետ է։ Մենք դրանք քարտեզագրում ենք, այս ուղղությամբ աշխատում ենք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության մեր գործընկերների հետ։ Այս պայն նման գնահատում չի արվել ամբողջ ճանապարհային ցանցի բոլոր սև կետերի վերհանման հետ կապված, բայց դիմել ենք նոր դրամաշնորհային հայտով, որտեղ արդեն իսկ վերհանել ենք նոր 40 սև կետեր։ Մի սև կետ էլ Այնթափից մի քանի կիլոմետր է հեռու, նույն Մայրուղու Արտաշատի հատվածում։ 11 վթար է տեղի ունեցել։ 11 մարդ վիրավորվել է, 2-ը զոհվել են։ Ինչ որ խմբային խնդիրներ, սև կետեր են կոչում իրենք դրանք։ Ինչ որ բաներ արվում են, հա, բայց խորքային վերլուծություն դժբախտաբար չկա։ Օրինակ ինտերակտիվ քարտեզ։ Կա քարտեզ օրինակ։ Մայրուղիներն են սրանք հանրապետական նշանակության ու կետերով օրինակ, թե որտեղ են մահացու վթարները շատ լինում։ Այո, դրանք կան, դրանք պարբերաբար թարմացվում են։ Կարող եք ցույց տալ դենց քարտեզ։ Այս պահին ես ինքս այդ քարտեզին չեմ տիրապետում, բայց մենք որոշակիորեն կարող ենք ձեզ այդպիսի տեղեկատվություն տալ։ Որովհետև որ մենք ուզում ենք, լրատվականից ասում են, որ չունենք նման բան։ Կարող է այդ պահին չի եղել կամ ինչ-որ մի պահի 10 օր առաջ երևի կարող ենք մի հատ հասկանալ։ Փոխնախարարի նշած քարտեզը ստանալու համար սպասեցինք եւս 30 օր եւ հասկացանք, որ քարտեզ չկա։ Վթարների պատճառը հետևանքային վերլուծության փոխարեն էլ ստացանք խախտումների թվարկման մեկ էջանոց ցուցակ։ Արեն Նազարյանը հետքի լրագրող է։ 2024-ին թվերից վիճակագրություն, հետո քարտեզ է կազմել։ 3 ամսվա աշխատանքից հետո քարտեզն ամբողջական չի ստացվել, որովհետև տվյալների մի մասը չի եղել նախարարության ուղարկած թղթերում։ Հաճախ գալիս է թուղթ, նույնիսկ սկանավորված, որտեղ խառը ինչ որ թվեր են, մշակված տվյալներ չեն, նորմալ աղյուսակ չի։ Ինձնից շատ ժամանակ պահանջվեց իրականում, որպեսզի եղածը հավաքեմ, մաքրեմ, դրանցից ստանամ կոորդինատներ, այդ կոորդինատները քարտեզի վրա տեսնեմ ու հասկանամ որտեղ են մարդիկ շատ մահան ու վթարների հետևանքով։ Արդյունքում ես տեսա, որ
Շատ վթարներ լինում են հատկապես Արարատի մարզում։ Արեն Նազարյանի նյութից 1 տարի անց նույնատիպ հարցումով մենք դիմեցինք ներքին գործերի նախարարություն։ 2025-ի տվյալներից պարզվեց, որ Արարատի մարզում վթարների թիվը էլի բարձր է, իսկ նախարարության տրամադրած տեղեկատվությունը կրկին թերի է։ Այդ չհամակարգված տվյալներն ենք մենք լրագրողներս փորձում վերլուծել, որոնելով պատճառահետևանքային կապեր, որոնք տրամաբանորեն պետք է ունենար եւ ներկայացնել հենց ներքին գործերի նախարարությունը։ Ի վերջո, այդ կառույցն է հիմնական տվյալների տերը։ Պարեկներն են մեկնում դեպքի վայր եւ բլանկում արձանագրում, որտեղ է եղել դեպքը, վիրավորներ ու զոհեր կան, որն է վթարի նախնական պատճառը։ Շատ դեպքերում հնարավոր է, որ ինչ-որ մի տեղեկատվություն, ինչ-որ մի տվյալ բաց թողնվի որոշակի տեխնիկական կամ այլ պատճառով։ Դիտարկենք մի տեսական օրինակ։ Մեքենան բախվել է ծառին, վարորդը մահացել է։ Նախնական հնարավոր պատճառ կարող է լինել արագության գերազանցումը, մեքենայի տեխնիկական անսարքությունը կամ այլ մի բան, բայց վթարի իրական պատճառը կարող է պարզվել, երբ խնդիրը ներքին գործերի նախարարության տիրույթից դուրս գա եւ հասնի քննչական կոմիտե, այնտեղից էլ դատարան։ Արդյունքում կարող է պարզվել, որ վարորդը սրտի կաթված է ստացել, ինչի պատճառով էլ բախվել է ծառին։ Գործերը շատ երկար է քննվում, երևի ռեսուրսի պակաս է կամ տվյալների հավաքագրման բազայի առկայության պակաս է, որը մինչ օրս չի իրականացվում։ Դա շատ է բարձրաձայնվեց հարցը։ Քննչական կոմիտեն գիտի, թե քանի գործ է ուղարկել դատարան, քանիսը կարճել, բայց վթարների պատճառների վիճակագրություն չունի։ Երկու կառույցների, ներքին գործերի ու տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունների մեջ է կիսվում ոլորտի վերահսկողությունը։ Բարեկային ծառայությունը հետևում է, որ պահպանվեն ճանապարհային կանոնները։ Տկենը վերահսկում է ճանապարհների վիճակն ու կահավորումը։ Ոստիկանապետին հարցնում էի, թե ասենք ճանապարհների վրա որ արագության սահմանափակումներ են դրված, հյուսիս-հարավը ենթադրենք 30, 50, 70։ Արամ Հովանեսյան, հա, ոստիկանապետ այն ժամանակվա։ Ասում էր, թե նշանները դրած է ըստ այդմ տուգանում։ Ասում եմ, լավ, նշանները տնողը դուք չեք։ Ճանապարհային դեպարտամենտն է, թե տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունն է, ով որ է։ Հիմի որ հանգարց վերցնեն շարեն 10-ը։ Դուք անցպտուն ելնելու եք 10-ի համար տուգանեք, էլի խախտման։ Թե պետական գերատեսչությունները իրար հետ այս դեպքերում, հա, քննարկելու, խորհրդակցելու, որոշելու կարիք ունեն։ Ունենում ենք պարբերական նիստեր, բնականաբար կիսվում ենք մեկս մյուսի տվյալներին սկսում ենք տիրապետել եւ ճշգրիտ որոշումներ են կայացվում այստեղ եւ հստակ քաղաքականություն է որոշվում, թե ոնց ենք առաջ գնում։ 2022-ին ձևավորված միջգերատեսչական հանձնաժողովի նիստերը տարին 1 կամ 2 անգամ են լինում։ Հանդիպում են, քննարկում, որոշում օրինակ, թե որ մաշված նշանները պետք է փոխել եւ ընթացիկ այլ հարցեր են լուծում։ Բայց ռազմավարական խնդիրները շարունակում են օրակարգից դուրս մնալ։ Ռազմավարություն որպես այդպեսին կառավարության կողմից հաստատված չկա, բայց կա ռազմավարական փաստաթուղթ, որը 2019 թվականին մշակվել է Ասիական զարգացման բանկի աջակցությամբ։ Ներկայում կառավարության տեսլականն է, որպեսզի ունենանք ավելի գլոբալ ռազմավարություններ, հանդինս տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության ռազմավարություն, այդ առումով դեռևս ռազմավարական փաստաթուղթը չի հաստատվել։ Առայժմ այս խնդրի հայաստանյան ստրատեգը Գագիկ Շամշյանն է, որ անհասկանալի զուգադիպությամբ հայտնվում է վթարների կետերում կամ սառցադաշտի վերածված ճանապարհներին եւ մասնագիտական խորհուրդներ է տալիս վարորդներին ու պաշտոնյաներին։ Այսպես անվտանգ, ապահով, Կառավարությունը սովորաբար անդրադառնում է խնդրին կամ արտակարգ պատահարների դեպքում կամ էլ երբ հաջողվում է վիճակագրությունը բարենպաստ գույներով ներկայացնել։ Տեսեք ժողովուրդ ջան, ամբողջ ճանապարհը մերկասառույցով ոչ մի աշխատանք չի կատարվել։ Ճանապարհատրանսպորտային պատահարների զոհերի թիվը կայուն ձևով նվազում է, մասնավորապես եթե համեմատենք 2023 թվականի հետ, 24 թվին նվազումը 45 է, այսինքն 45 զոհով պակաս, իսկ 25 թվականին, 2025 թվականին 50 զոհով պակաս, ընդհանուր առմամբ փաստորեն 2 տարվա արդյունքներով շուրջ 95 կյանք է խնայվել ճանապարհատրանսպորտային պատահարներից։
Թվերը կարևոր են, սակայն որոշիչը դրանց ընտրությունն ու մեկնաբանությունն է։ 2023 թվականը ճանապարհային զոհերի թվով վիճակագրական ամենավատ տարին էր՝ 378 զոհ։ Հենց այդ ցուցանիշի հետ համեմատելով է վարչապետը խոսում 95 փրկված կյանքի մասին։ Բայց վերջին 10 տարիների տվյալները ցույց են տալիս, որ զոհերի թվի նվազման կայուն միտում չկա, այն պարզապես տատանվում է։ Մինչդեռ ճանապարհային վթարներից վիրավորների մասով միտումը ակնհայտ բացասական է։ Նրանց թիվը տարեցտարի աճում է։ Ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհերի թիվը նվազել են։ Սրանք հստակ գործողությունների արդյունք են, վարչական իրավախախտումների սանկցիաները խստացվել են, հաջորդը դա պարեկային ծառայության կազմակերպման մեթոդաբանության վերանայումն է։ Մանրամասները մի պատմեք։ Ինձ տվեք վերջնական ցուցիչները, թե վթարավտանգությունը որքանով է նվազել։ Մահվան դեպքերը որքանով են նվազել եւ այլ անցած տարվա տվյալներով նվազել էր։ Բայց ես վստահ չեմ, թե դա ռազմավարական անկում է, էլի նվազում է։ Ռազմավարական անկում ասվածը լավ է երևում օրինակ Մոլդովայում։ Վերջին 10 տարվա ընթացքում ճանապարհային զոհերի թիվը 324-ից նվազել հասել է 209-ի։ Մոլդովան մոտավորապես Հայաստանի չափ բնակչություն ունի։ Հայաստանում վթարների խլած կյանքերի թիվը 1-ից 1 բարձրանում է։ Տատանման այն հատվածում, երբ դրական արդյունք է գրանցվում, օրինակ 2022-ին, Ներքին գործերի նախարարությունը դա ներկայացնում է որպես իր լավ աշխատանքի արդյունք։ Վիճակագրությունը պատահականության արդյունք չէ, այլ մի շարք իրավական, համակարգային եւ գործնական միջոցառումների կյանքի կոչման արդյունք։ Բայց նախարարության նշած պատճառահետևանքային կապը չաշխատեց։ Վիճակագրության դրական դինամիկան օրինաչափություն չդարձավ։ 2023-ին եւ 2024-ին պատահարներից զոհերի թիվն ավելին էր, քան 2022-ին։ Վատ վիճակագրության դեպքում սովորաբար կարելի է ընտրել բազում պատճառներից մի քանիսը։ Մենք պետք է դիտարկենք, թե օրինակ ինչ է տեղի ունեցել 2022 կամ 23 թվականին այլ ինչ-որ ուղղությամբ եւ դա փորձել կապել կամ պատճառահետևակային կապի մեջ տեսնել ՃՏՊ-ների հետ։ Օրինակ, կարող է այդ տարի կամ ինչ-որ մի ժամանակահատված տվյալ տարում ունեցել ենք ճանապարհաշինարարական ծավալուն աշխատանքներ ինչ-որ մի ուղղությամբ։ Շինարարական աշխատանքը թույլ պատճառաբանություն է, կարծում են մասնագետները։ Եթե աշխատանքների պատճառով են վթարներ լինում, ուրեմն դրանք սխալ են կազմակերպված։ Օրինակ շատ հաճախ տեսնում ենք, որ նշանը տեղադրված է հենց այդ շինարարական աշխատանքի իրականացման վայրում։ Այնինչ պետքա դրանից արդեն մի 100 մետր առաջ քեզ զգուշացնի, որ արագությունը նվազեցրա, քանի որ դիմացը շինարարություն է իրականացնում։ Բացի այդ նշանների տեղադրումից նաև լուսավորությունով պետքա կահավորվի, որ երեկոյան ժամերին դու տեսնես, որ այդտեղ շինարարական աշխատանքներ է իրականացնում։ Համապատասխան գծանշումներ լինի։ Կարգավորումները սահմանված են, բայց ճանապարհաշինարարները հաճախ չեն պահպանում դրանք։ Օրինակ այս փոսը վարորդը նկատում է մի քանի մետր հեռավորությունից միայն, կամ երբ դիմացի մեքենան կտրուկ արգելակում է։ Մեկ շաբաթից ավելի այս խոչընդոտը վթարային իրավիճակ է ստեղծում Երևանի Գարեգին Նժդեհ փողոցի վրա, Շենգավիթի թաղապետարանի գրեթե դիմաց։ Հիվանդին բուժելու համար նախ պետք է ախտորոշել հիվանդությունը։ Վթարների թիվը նվազեցնելու համար նախ պետք է թվերը վերածել վիճակագրության, պարզել դրանց առաջացման պատճառները, գնահատել ռիսկերը եւ հասկանալ, թե որտեղ է խնդիրը։ Վթարների պատճառները հիմնականում բաժանվում են երկու խմբի։ Առաջինը տեխնիկականն է՝ ճանապարհի ծածկույթը, լուսավորությունը, նշանների ճիշտ տեղադրումը։ Այս հատվածի պատասխանատուն ՏԿ-ն է։ Երկրորդը մարդկային գործոնն է՝ սթափ չլինելը, անուշադրությունը, արագությունը։ Ղեկին անուշադրությունը չափելու գործիք պետությունը դեռ չունի։ Արագության դեմ սակայն կարողանում է մասամբ պայքարել արագաչափերի միջոցով։ Մենք ունենք որոշակի կահավորված հատվածներ եւ Երևանում եւ Հանրապետության տարածքում, սրանք էֆեկտիվ են, կարելի ասել, որ էֆեկտ ունեն, բայց լիարժեք մեզ համար բավարար են ոչ։ Վարորդները սովորաբար գիտեն արագաչափերի տեղը։ Այդ մասերում գցում են արագությունը, հետո ոտքը սեղմում գազին։
Թուրքիայում սկսեցին կիրառել լայնակի գծեր, զոլերը։ Մեքենայի ճանապարհին լայնակի ընկած գծերը, որոնց վրա ելնելիս այդ հաստ գծեր են բարձրությամբ։ Մեքենան սկսում է դրդռալ։ Վթարավտանգ տեղերում, խոշոր ոլորանների, նույնիսկ արագընթաց ճանապարհների վրա 100, 110, 120-ի թողունակություն ունեցող ճանապարհների վրա այդ լայնակի գծած զոլերը մի քանի շերտ, 7, 10, 10 ասենք, անպայման ստիպում են վարորդին զսպել արագությունը։ Ավելի լավ են ստիպում, քան թե արագաչափերը։ Վերջին տարիներին Թուրքիայում 100,000 մարդու հաշվարկով ճանապարհային զոհերը կրկնակի քիչ են, քան Հայաստանում։ Մեզ մոտ էլ քայլեր արվում են, բայց դանդաղ։ Իսկ մենք դեռ երկար ճանապարհ ունենք անցնելու, մինչև հասնենք խելամիտ ու գործող ստանդարտների։ 30 տարուց ավելի պետք եղավ, որպեսզի Հայաստանի այդ ոլորտի իշխանությունները հասկանան, որ արագընթաց ճամփեքին ետադարձները վթարավտանգ տարածքներ են։ Ուրեմն հարկավոր է հետադարձի համար ապահովել ուրիշ մեխանիզմ։ Այդ հետադարձները սկսեցին փակել։ Լևոն Բարսեղյանը միջինում օրը 3 ժամ մեքենայի ղեկին է։ Հաշվել է, մոտ 1.5 միլիոն կիլոմետր ճամփա է անցել։ Դրա զգալի մասը Երևան-Գյումրի Երևան երթուղով։ Գյումրու ծննդատանը, որ երեխա է ծնվում, ծննդականի մեջ գրում են զգուշ կեղնից ծմերը սառույցների, այս կամրջի տակի սառույցների պատճառով։ Ուշադիր կեղնից էլի, եթե պիտի վարորդ դառնաս։ Գնանք Հոռոմի խաչմերուկը նայենք կառուցումից հետո ինչ է ստացվել։ Հիմա տեսեք այն կամուրջը որ կա, առաջ չկար, դրա տեղը հենց Հոռոմի խաչմերուկ կոչվածն էր։ Հիմի ահագին նորմալ ենթակառուցվածք է սարքած։ Սա Հոռոմի խաչմերուկն է։ Գյումրիից հեռու է մոտ 20 կիլոմետր։ 2014 թվականին այստեղ մոտավորապես կամուրջը պահող սյան հատվածում բախվեցին երկրորդային ճանապարհով ընթացող Կամազը եւ մայրուղով գնացող Գյումրի-Երևան ուղևորատար գազելը։ 7 մարդ զոհվեց, 7-ը ստացան վնասվածքներ։ Տեղացիները տարիներ շարունակ խաչմերուկը համարում էին Գյումրի-Երևան մայրուղու խիստ վտանգավոր հատվածներից։ Մոտ 1 տարի առաջ վերջապես այստեղ կառուցվեց կամուրջ, ինչը բացառում է մայրուղու եւ երկրորդային ճանապարհի հատումը։ Հյուսիս-հարավը կառուցում էին, գուցե նախագծում կար, պետք է որ լիներ էլի, բայց ասացի հրատապ մի բան սարքեք բան, չի լինի, թանկ է, չգիտեմ ինչ է։ Ասից տեղ օղակացև անցում թրեք, այս մեր կանգնած տեղը կալցավոտ թրեք, որ մեքենան գալուց տեսնի, որ դեմը օղակացև անցում է, այնտեղից է գողը տեսնի անցում է, այդպիսի բախման հավանականությունը նվազում է լրջորեն։ Չէ, չի լինի, ասի լավ գոնե փարոսիկներ թրեք։ Մի գալկեք էլի այսպես ասած։ Հա, հետո ոնց որ թե ուրիշ փորձանք բարեբախտաբար այլևս չեղավ։ Իսկ հիմի սարկած է ահագին լավ ենթակառուցվածք է, այն կոշտ անջորնի ու վտանգավոր խաչմերուկը չկա, որի մասին մենք մեր երեխա ժամանակվանից լսում էինք, որ Հոռոմի խաչմերուկ փորձանքի բուն է, էլի։ Հոռոմի խաչմերուկի խնդիրը լուծվել է։ Թե Հայաստանում քանի այդպիսի վտանգավոր խաչմերուկ է մնացել, ոչ մի կառույց հստակ չի ասում։ Ճանապարհային դեպարտամենտը Եվրամիության եւ Համաշխարհային բանկի գումարներով 59 սև կետ է վերացրել։ Մեկում լուսացույց են դրել, մյուսում շրջանաձև խաչմերուկ կառուցել։ Եվս 40 սև կետի համար էլ պատրաստվում են դիմել արևելյան գործընկերությանը։ Բնականաբար 59 սև կետով եւ 40 սև կետով ճանապարհային անվտանգության խնդիրների ենթակառուցվածքային մասի հարցը չի լուծվում։ Այս աշխատանքը պետք է լինի շարունակական։ Աշխարհում մեր վիճակագրությունն ամենավատը չէ։ Վթարներ լինում են ամենուր, բայց ոչ այն ծավալով, ինչ մեզ մոտ է, եւ ոչ նույնքան մահաբեր։ Տարբերության հիմնական գործոնը կանխարգելող քաղաքականությունն է։ Շատ անելիքներ ունենք։ Կրթելա պետք, հսկել, անվտանգության կանոնները պահպանել, թե պետության կողմից, թե վարորդների կողմից։ Առաջինը ունենալ որակյալ մասնագիտացած խումբ, հայաստանյան եւ օտարերկրյա փորձագետներով, որոնք կմշակեն, կբացահայտեն պատճառները, կմշակեն ռազմավարություն, ճանապարհային քարտեզ, երկրորդը կառավարությանը հասկացնել, որ դա պետք է ընդունվի։ Եթե օրենքով է, օրենքով պետք է ընդունվի։ Եվ երրորդը հանրային ուսուցում, հանրային իրազեկումն է անվտանգ երթևեկության բոլոր նրբություններին։ Ռազմավարական ծրագիր չկա։ Վթարների տվյալների վերլուծությունը ամբողջական չէ։
Ներքին գործերի նախարարությունը վիճակագրի դերն է տանում, բայց չի առանձնացնում, թե վթարների քանի տոկոսն է հարբած լինելու, քանիսը վատ ճանապարհների կամ թե արագությունը գերազանցելու հետևանքով։ Վթարները կանխելու համար առայժմ միայն տեղային լուծումներն են գործում։ Օրինակ արագաչափերը կամ շրջանաձև խաչմերուկները, որոնք երբեմն իսկապես արդյունավետ են, բայց առանց դասակարգված տվյալների եւ դրանց վերլուծության, առանց սև կետերի քարտեզագրման եւ որ ամենակարևորն է, առանց պետական մարմինների համակարգված աշխատանքի հնարավոր չէ առաջարկել երկարաժամկետ եւ ողջամիտ ռազմավարական լուծումներ։